Անձնական օգտագործման մեքենան Հայաստանի Հանրապետության տարածքում կարող է գտնվել այնքան ժամանակ, որքան Հայաստանի Հանրապետության տարածքում է գտնվում վերջինի սեփականատերը։ Մասնավորապես, Հայաստանի Հանրապետության մուտքի վիզաներ ունեցող անձին կարող են գտնվել Հայաստանի Հանրապետության տարածքում մինչև 120 օր ժամկետով, առավելագույնը մինչև 60 օր ժամկետով երկարաձգելու հնարավորությամբ։ Այն պետությունների քաղաքացիները, որոնց համար սահմանված է Հայաստանի Հանրապետություն ժամանելու առանց մուտքի վիզայի ռեժիմ, Հայաստանի Հանրապետության տարածքում կարող են գտնվել առավելագույնը 180 օր ժամկետով 1 տարվա ընթացքում։ Ժամանակավոր կացության կարգավիճակ ունեցող օտարերկրացին Հայաստանի Հանրապետության տարածքում կարող է գտնվել մինչև 1 տարի ժամկետով։ Մշտական կացության կարգավիճակ ունեցող օտարերկրացին Հայաստանի Հանրապետության տարածքում կարող է գտնվել 5 տարի ժամկետով։ Հատուկ կացության կարգավիճակ ունեցող օտարերկրացին Հայաստանի Հանրապետության տարածքում կարող է գտնվել 10 տարի ժամկետով։ Սակայն այլ պետություններում գրանցված տրանսպորտային միջոցներով Հայաստանի Հանրապետության ավտոմոբիլային ճանապարհներից օգտվելու համար մաքսային մարմինների կողմից գանձվում է ճանապարհային վճար յուրաքանչյուր 15 օրը 1 անգամ հետևյալ դրույքաչափերով։ Թեթև մարդատար մինչև 7 նստատեղով ավտոմեքենաների համար 10,000 ՀՀ դրամ, ավտոբուսների համար մինչև 13 նստատեղով 20,000 ՀՀ դրամ, 13-ից մինչև 30 նստատեղով 40,000 ՀՀ դրամ, 30 և ավելի նստատեղով 60,000 ՀՀ դրամ։